Սենատորի 20-րդ դպրոցում դասերը դադարեցրել են աշակերտները պաշտպանում են նախկին տնորենի շահերը։ Դպրոցի տնորենի համար անցկացված մրցույթում 1 ձայնով ավել հավաքել է Մարիա Տահարությունյանը, ավելի քիչ ձայն ունի նորանշանակ տնորեն Կարինե Մարկարյանը։ Տնորենը նշանակելու որոշումը կայացվել է ի օգուտ ավելի քիչ ձայն ստացած մասնակցի, որը սակայն անհասկանալի է մրցույթի ավելի շատ ձայն հավաքած Հարությունյանի համար։ Դասադուլն էլ նրա օգտին։ Դպրոցում 30 տարի աշխատած Մարիա Տահարությունյանը մոլորակին հաղորդել է, որ նույնիսկ իրեն սպառնացել են։ Ով տնորեն է, երեխաները և նաև ծնողները ուզում են, որ ինձ տեսնեն այդ պաշտոնում, բայց հարգարժան մարսպետը, ոնց որ նկատեցինք, արդարությունը դրել է մի կողմ, մենք փաստորեն անիմաստ ենք հեղափոխություն արել, նույն հանրապետականների վիճակն ա կրկնվում, իրենց ծանոթը, իրենց բարեկամ, իրենց հարազատը, ու այսօր նորից դպրոցը տուժվում է, ներսում ինձ ահաբեկում են, որ ոստիկանություն կտանենք, ես կասենք, ով ազ զիման բանասեք, պարոն Ռաֆայել Հարությունյանը ասում է, որ դուք եք հրահրում, դուք եք նման բաներ անում ձեր սիրելի երեխաներին, հեգնանքով, չգիտեմ ինչի այն հեգնում, ես ընդամենը պաշտպանում եմ դպրոցի շահերը, պաշտպանում եմ իմ ազնվությունը, որովհետև ես կարծում եմ, որ ես պարզապես կարծում եմ եւ փաստ եմ արձանագրում, որ 4-ը 3-ից փոքր չէ, մեծ է, 4 ձայն է, երբ որ դպրոցի կոլեկտիվը ինձ է տվել, նրանք բերել են իրենց 3 իր թիմից 3 ձայն հավաքածի նշանակում է, նորից եմ կրկնում, մյուս տնորենի հետ ես ոչ մի առնչություն չունեմ, ոչ մի բան եմ ասում, ինչ եմ ասում, միայն խնդրում եմ արդարություն եւ երեխաներ, ոչ մի երեխա ես չեմ կազմակերպել, հաթակ մոտեցեք բոլոր երեխաներին, արդարություն, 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 արդարություն։ Որոշումը փոխելու ցանկություն ունեցողները մատնանշում են այն փաստը, որ չեն ճանաչում նոր տնորենին, սակայն գիտեն, որ նա գործող մարսպետ Անդրեյ Ղուկասյանի դասընկերուհին է։ Ավելին տարածում են նոր տնորենի եւ Անդրեյ Ղուկասյանի մտերմությունը հաստատող լուսանկարը։ Ոչ թե միտինգ արեցին Նիկոլի նշանակեցի վարչապետ, մենք միտինգ ենք անում, մենք եք դիրեկտը նշանակեցի, չուշոյ բար չտի պտի ձրել, ծնողներով մեր դպրոցի տնորենի պտի ձրել, ուրիշը չտի ձրել։ Նոր տնորենի հանդեպ որևէ դեմ բան ասելու իրավունք չունեմ եւ հակված էլ չեմ ինչ-որ բան նշելու, միայն մի բան կարող եմ ասել, որ ես տեսել եմ Տիկին Հարությունյանի թե անձնավեր աշխատանքը, թե հոգատարությունը, եւ ես կողմ եմ, որ եթե մեր ընտանիքի մեջից ունենք բանիմաց եւ գրագետ անձնավորություն, ինչու՞ պիտի մեր ընտանիքի մեջից չընտրենք մեր ղեկավարին, այլ բերենք ինչ-որ այլ հաստատությունից այդ ղեկավար, եւ հաշվի առնենք այն փաստը, ինչի համար է գործում համապատասխան կարգը, ինչի համար է գործում քվեարկություն հասկացությունը, եթե 4-ը 3-ի հարաբերությամբ Տիկին Հարությունյանը հանդիսանում է այս պահին հաղթող, ճիշտ է, ինչպես պատահեց, որ դպրոցի ընտանիքը ճիշտ գտավ, որ իրեն ղեկավար տեսնում է Տիկին Հարությունյանին, եթե նա դեմ լիներ, հավատացեքին, որ դա ինչ-որտեղ կդրսևորվեր ձայների մեջ, ճիշտ է, դպրոցի կազմը, եթե նրան տեսնում է, որպես իր տնորեն սիրում է, հարգում է նրա խոսքը, ճիշտ է, ինչի հիմա վրա պետք է այլ տեղից բերեն կարգեն տնորեն։ Ես ճանաչում եմ մարսպետին, ով հանդիսանում է նաև իմ դստեշ բժիշկը, ես նրան ճանաչում եմ թե նրան մարդկային որակներին, թե նրան ուտեցումներին եւ հարգում եմ, եւ ես գիտեմ, որ մեր մարսպետը այն անձը չէ, որ կառաջնորդվի նրանով, որ իր դասընկերուհին է, այսպես ասած, եւ այլն, դրանով ուղղորդվելով ինքը կորոշի ինչ-որ փոփոխություններ մտցնել դպրոցում, ինձ թվում է մեր մարսպետը, ես վստահ եմ, որ կլսի քաղաքացիների, այս մեր փոքրիկ դպրոցի հայ քաղաքացու ձայն ու խնդրանքը, մեր ապագան կերտող երեխաների խնդրանքը, եւ կաջակցի ամեն ձեր, որպեսզի արդարություն կայանա եւ մեր դպրոցի գլուխ որպես տնորեն կարգում կերպարությունը։ Դպրոցի միջանցքում ցուցարարներից հեռու գտնվեց նաեւ մանկավարժ, որը վստահեցնում է, որ իր դասաժամերը նորմալ է անցել ու նշում, որ որևէ խնդիր չի տեսնում նշանակման հետ կապված։ Հիմա նշանակում է, եթե եղել է մանավանդ, որ այդ ամսի նկատմամբ ես համակրանքը կա եւ վստահությունը կա, ես չեմ կարծում, որ դասադուլը խոհեմ լուրջ քայլը, երեխաներին հատկապես այս պրոցեսի մեջ ընդգրկելը լուրջ բան չէ,
մենք կոլեկտիվով պատրաստենք նոր տնօրենին աշխատելու մանավանդ միայն դրական ենք նսել և իմիջայլոց հատկապես երեխաներին ուծումներին են կրկել, ես լորից եմ կրկելում ուրջ այդ։ Մարզպետանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության աշխատակազմի մի ողջ թիմ վարչության պետի ժամանակավոր պաշտոնակատարի հետ շտապում է դպրոց։ Աշակերտներից հեռու մանկավարժների մասնակցությամբ փակ նիստ է հրավիրվում։ Լրատվամիջոցների մուտքը արգելվում է վարչության պետի պաշտոնակատարի կողմից։ Խոստանում պարզաբանումներ կտրվեն քննարկումից հետո։ Քննարկում ենք անելու, քննարկման արդյունքներին դուրս կտեղեկացնենք։ Տեղում ու այդ չանկան կոլեկտիվի հետ ենք հանդիպում, անենք, տեսնենք ընթրի են չումա, հետո գործունեություն չկա, երբ որ մենք կվերջացնենք մեր խորհրդակցությունը ձեր բոլոր հարցերի անձամբ, ես պատասխանեմ։ Ռաֆայել Հարությունյանը պարզաբանումներ տվեց։ Ինչու արտառոց բան չեմ տեսնում, ուղղակի մարդիկ չգիտեմ ինչ հիմքով են բողոքի ակցիա անում և ինչ ուղղորդմամբ, ես հրավիրեցի մանքոր դինիստ և գնացի, փորձեցի պարզաբանել հարցը, տեսնել ինչ խնդիրներ կա, կոլեկտիվը ոնց որ խնդիր չի տեսնում այդտեղ, որովհետև ամեն ինչ օրինականության սահմաններում է իրականացվել և ինձ համար տարվոքուսելի է, որ երեխաների միջոցով ինչ-որ մեկ ուզում է պաշտպանվի կամ չգիտեմ ալիք բարձրացնի բողոքի, որը անթույլատրելի է, մենք առաջարկել ենք, որ յուրաքանչյուր մանկավարժ, յուրաքանչյուր վարչական աշխատող, ի նկատի ունեմ փոխտնօրեններին, իրենց գործառույթների սահմաններում ունեն պարտավորություններ դասապրոցեսի իրականացման համար։ Հանձնարարվել է, որ իրականացնեն ծնողական ժողովներ, ծնողներին ներկայացնեն իրականությունը, որպեսզի թյուր կարծիք չձևավորվի, որ իրականացվում է, չգիտեմ, ինչ-որ մի անորոշ կամ անօրինական միջոցառում կամ ինչ-որ մի բան, որ բոլոր իմանան, որ ամեն ինչ օրինականության սահմաններում է և կրթական գործընթացը վերադառնա իր բնականոն հուն։ Նշենք, որ ցուցարարները բարձրաձայնում են նաև հանձնաժողովի կազմի հետ կապված իրենց դժգոհությունները։ Հիմա ես նախ հանձնաժողովի փոփոխման կարգը ասեմ, որ հանձնաժողովները ունեն 3 տարվա ժամկետ։ Լոռու մարզում, դպրոցներում, հիմնական և միջնակարգ, խորհրդների ժամկետներ մեծամասամբ լրացել են մարտի 15-ին։ Եվ գործող օրենքի համաձայն մենք կատարել ենք փոփոխություն և դա միայն 20 դպրոց չի, մենք ունենք նաև շատ դպրոցներ, որտեղ այլ մրցույթներ կային հայտարարած և մենք այդտեղ ըստ գործող կարգի իրականացրել ենք փոփոխություն։ Ինչ վերաբերում է անդամներին, 2 անդամ ներկայացնում է մարզպետը, խորհրդում գործող կարգով եմ ասում։ 1 անդամի թեկնածություն ներկայացնում է համայնքապետարանը, 1 անդամի թեկնածություն ներկայացնում է նախարարությունը, լիազորված մարմինը, 2 անդամի թեկնածություն ներկայացնում է մանկավարժական խորհուրդը, 2 թեկնածություն ներկայացնում է ծնողական խորհուրդը։ Եվ այդտեղ ինչ-որ արտառոց բան չեմ տեսնում, որ ասենք մարզպետի ներկայացուցիչը եղել է, ասենք իր օգնականը, բացի դա ասեմ, որ օրենքը չի սահմանափակում, թե ով կարող է լինել որ կառույցից կամ որ հանձնաժողովից ընտրված կամ նշանակված անդամ։ Այսինքն չկա այդպիսի սահմանափակում և ինձ համար շատ տարակուսելի է, որ այդ գոնե հանձնաժողովի կազմման կարգը, ներկայացուցիչների ընտրության ձևը կամ նշանակումը, իմ կարծիքով վարչական աշխատակազմին դպրոցի բոլորին քաչ հայտնի է, բացի դրանից մենք ուղարկել ենք կից գրություն նախարարի, որով ինչ հիմքով է կատարվում փոփոխությունը և այստեղ մարզպետի դերակատարությունը որպես այդպիսին բացակայում է, որ ինչ-որ կա միտում, ինչ-որ հատուկ նպատակաուված, որ 20-րդ դպրոցում իրականացվի խորհրդի կազմի փոփոխություն, ամեն ինչ օրինականության սահմաններում է։ Իդեպ Անդրեյ Ղուկասյանը, ում անունը կապվում է նոր տնօրենի հետ, պաշտոնական հայտարությամբ հանդես չի եկել։ Մոլորակը փորձեց մեկնաբանություններ ստանալ մարզպետից, սակայն վերջինս մարզպետանի լրատվության միջոցով մեզ փոխանցեց, որ պարզաբանումներ մարզպետանի կողմից կտավ վարչության պետի պաշտոնակատարը։ Ես ճիշտ ասած այդ տվյալները չեմ տիրապետում, բայց կարող է եւ մարզպետի, չգիտեմ, դասարանցին լինի կամ մի արժամանակ սովորած լինեն, չգիտեմ, բայց դա չի նշանակում, որ այդ տվյալ մարդը հնարավորություն չի ունենալու, որպեսզի մասնակցի մրցույթի կամ հաղթի, ինչ-որ տարակուսելի է դա մեկնաբանելը։ Հիմա իսկ ինչ մնում սպառնալիքներին, Տիկին Հարությունյանը, երբ որ մենք մանկավարժական խորհրդի նիստ էինք անում, որոշ արտահայտություններ արեց, ես էլ այդ պահին մեզ հետ ներկա էր նաև բազում ի բաժանմունքի ոստիկանության
վարպետը եւ մենք առաջարկեցինք համապատասխան հաղորդակցություն տալ, եթե կա նման ինչ-որ երևույթ եւ հորդորեցինք, որ բոլոր անօրինականությունների դեմ պետք է պայքարել եւ պատշաճ լրատվությանը եւ պատշաճ իրավապահ մարմիններին տալ տեղեկատվություն, որոնք կզբաղվեն, կքննեն, եթե կա այդպիսի բան, եթե չէ, եթե զրպարտանք է, հնարավոր է հակադարձ այս լինի։ Ասում է, եթե ընտրության ընթացքում հավակնորդներից ոչ ոք չի հավաքում 5 ձայն, կայանում է երկրորդ փուլ, որի ընթացքում առավելագույն ձայներ հավաքած թեկնածուները, դրանք կարող են լինել 2-ից ավել, օրինակ կարող է լինեին 2 թեկնածու, որ 2 ձայն հավաքեին կամ 3, չգիտեմ, եւ բոլորի գործերը նույնպես փոխանցվեր փոխվարչապետին, եթե այդտեղ հաղթող չի լինում, այսինքն նույնպես 5 ձայն չի հավաքում, տվյալ մասնակիցների, առավելագույն ձայներ հավաքած մասնակիցների գործերը ուղարկվում է փոխվարչապետին, փոխվարչապետը որոշում է եւ առաջարկում է մարզպետին այդ մասնակիցներից մեկի հետ կնքել աշխատանքային պայմանագիր, քանի որ մարզպետը ի պաշտոն է գործատու է համար։ Նշենք նաև, որ նորանշանակ տնօրենից փորձեցինք ստանալ մեկնաբանություններ, ով սակայն հրաժարվեց որևէ բառ խոսելուց։ Արդարություն, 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 արդարություն։ Հարությունյան, մենք ենք դպրոցի տերը վանկարկելով, Հարությունյանի կողմնակիցները նշում են, որ դասին չեն նստի 2 շաբթի եւս։ Մինչ նոր ցույց լինելը հրավիրում ենք ուշադրության հատկապես այս կադրերի վրա, որը հենց այսօրվա ցույցից է ֆիքսել մոլորակի տեսախցիկը։ Անետ Կարապետյան, Մհեր Թաթևոսյան, մոլորակ։